Չեմ կարծում, որ այսօր ապրիլի 6-ին Բրյուսելում կայանալիք Փաշինյան Ալիև հանդիպման ժամանակ Արցախի քաղաքավիճակի հետ կապված որևէ փաստաթուղթ կստորագրվի։ Այս մասին հայտարել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը, մեկնաբանելով նաև առկա խնդիրները, որոնք ծառացած են արցախյան հիմնախնդրի նկատմամբ։ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, դա անհնարին է, սա գիտակցում են և Հայաստանի Հանրապետության մեր գործընկերները և միջազգային հանրությունն ի դեմս ԵԱԿ-ը Միսկի խումբը ներկայացնող համանախագահ երկրների։ Հայաստանի Հանրապետությունը եղել է, կա և պիտի լինի մեր ժողովրդի անվտանգության թիվ 1 երաշխավոր, որը մենք միասին պետք է մեր ուրույն տեղը գտնենք սրընթաց փոփոխվող աշխարհակարգում, հայտարել է Արթուր Թովմասյանը։ Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունն ի դեմս Հայաստան և պատիվ ունեմ Դաշինքների շարունակում է գնալ սոցիալական պոպուլիզմի ճանապարով։ Այս Դաշինքների խորհրդարանական խմբակցությունները հանդես են եկել ապրիլի 12-ին խորհրդարանում հանրային ծառայությունների գների աճի ազդեցությունն ազգաբնակչության, կենսամակարդակի և տնտեսության վրա առկա վիճակ և անելիքներ թեմայով հրատապ քննարկում անցկացնելու մասին նախաձեռնությամբ։ Նրանց ասածն այն է, որ հանրային ծառայությունների գազի, էլեկտրաէներգիայի և ջրի սակագների բարձրացումը բացասական է ազդում մարդկանց և տնտեսության վրա, իսկ կառավարությունը համարժեք քայլեր չի ձեռնարկում։ Հանրային ծառայությունների գներն աճում են ամբողջ աշխարհում և աճում են անհամեմատ ավելի արագ և ավելի շատ, քան Հայաստանում, Եվրոպայում, Եվրամիության անդամ երկրներում։ Մարդկանց կենսամակարդակն այդ գնաճի հետևանքով իջնում է, և դա ևս նախաձեռնության հեղինակները չեն կարող չիմանալ։ Հայտնի են նաև գնաճի պատճառներ՝ ռուսական ներխուժում Ուկրաինա և համընդհանուր պատժամիջոցներ, հայտնում է Արմինիա 24-ը։ Կարող է Հայաստանի կառավարությունը կանգնեցնել պատերազմը կամ չեղարկել պատժամիջոցները, դժվար թե, երևի միայն Իշխան Սաղաթելյանն ու Արծիվ Մինասյանը դա կարող էին անել, եթե իշխանություն ունենային։ Սոցիալական արթակներում թեժ քննարկում է, թե որքան մարդ է մասնակցել 3 ազատության հրապարակում հրավիրված հարակվեին, գրում են 3-4000-ից մինչև 30-40000-ի մասին, բայց ինչ կարևոր է, թե որքան մարդ է մասնակցում այդ հանրահավաքին, եթե հանրահավաքի կազմակերպիչները չունեն քաղաքական օրակարգ, չունեն ասելիք հասարակությանը և հավաքի մասնակիցներին։ Այնինչ ասում են ելույթ ունեցողները, դրա մասին գիտեն նաև հավաքվածներն, այլապես չեն գնա հանրահավաքի, ավելի կարևոր է, թե դրանից ինչ կամ ինչ պետք է անել վիճակը փոխելու համար։ Այդ հարցի պատասխանը չկա և դժվար է, թե առաջիկայում լինի, հայտնում է Արմինիա 24-ը։ Մահացել է Ռուսաստանի պետական դումայի պատգամավոր, Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության նախագահ Վլադիմիր Ժիրինովսկին։ Այս մասին հայտնել է պետական դումայի խոսնակ Վյաչեսլավ Վոլոդինը։ Վոլոդինն այդ մասին հայտնել է պետդումայի պլենար նիստի ընթացքում, պատգամավորները 1 րոպե լրությամբ հարգել են քաղաքական գործչի հիշատակը, որից հետո նիստն ընդմիջվել է։ Եվրամիությունը չի ցանկանում, որպեսզի Ուկրաինան պարտվի Ռուսաստանի հետ հակամարտությունում, ուստի կշարունակի նրան զինել։ Այդ մասին հայտարել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը Ստրասբուրգում Եվրախորհրդանի լիագումար նիստում հանդես գալով պատգամավորների առջև։ Այս խորհրդանում ինձ ասացին, որ հարկավոր է, որքան կարելի է ավելի արագ վերջ դնել հակամարտությանն, ինչի համար հարկավոր է դադարեցնել Ուկրաինային զինելը, բայց եթե ամեն բան ավարտվի միլիոնավոր փախստականներ և հազարավոր զոհվածներ ունեցող ավերված ու պարտված երկրով, ապա դա մենք չենք ցանկանում, ուստի մենք պետք է շարունակենք զինել Ուկրաինային, ասել է նա։ Բարսելոնայի նախկին մարզիչ Ռոնալդ Կումանը կգլխավորի Նիդերլանդների հավաքականը։ Կումանը պաշտոնը կստանձնի 2023 թվականի հունվարի 1-ին աշխարհի առաջնության հավաքականի մասնակցությունից անմիջապես հետո, նրա պայմանագիրը նախատեսված կլինի մինչև 2026 թվականի ամռանը։